Ես ցուցահանդեսի յուրահատկությունը ինչի՞ է, ասում եմ, որ միանգամել եք բոլորը տեսնելով ձեզ կպատմեմ այս պատմությունները, եւ ամեն անգամ մի քիչ տարբեր է պատմում, որովհետեւ չեմ սիրում ներկայացումներ։ Այստեղ մենք ունենք մի անգին նյութ, 20-25 փորձագետներ, հեղինակներ, որոնք որ համաձայնեցին պատմել իրենց փորձը, իրենց վերլուծությունը։ Հարություն Մարությանը ցեղասպանության հանգարանի տնօրենը, բայց մեր ցուցահանդեսի կապ հեստատված որպես ազգագրագետ, որը 80 թվականի ցուցապաստառների մաս վերլուծությունը ներկայացրեց, եւ մի եզակի ժամանակաշրջան, երբ որ մի կողմից սովետական կարծր աղքատի գոշ լրագրությունն է ճշող մեքենան, որը մեկ-մեկ լրության դավադրությամբ է սպանում, կամ սոցիալների աղավաղումներով, ասենք ամբողջ ժողովրդին կոչելով մի խումբ ծայրահեղականներ, եւ մյուս կողմից կան արդեն ազատություն ստացած մարդիկ, որոնք որ հայտնվեցին այնքան շատ, որ 67 թվականի ամիս վիճակում երբեք չէին պատկերացնի։